Քաղցկեղ, սարսափելի հիվանդություն։ Ինչը կարա ստիպի քաղցկեղով տառապող տղամարդուն, աշխարհի ամենահարուստ տղամարդկանցից մեկին, որ նա լացի, հուզվի եւ երեխայի պես թռչկոտա երջանկությունից ի սրտե։ Իհարկե, նորին մեծություն ֆուտբոլը։ Տեսանյութում Սերգեյ Գալեցկին է, աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը, նույն ինքը Սերգեյ Հարությունյանը, ում հիմնած Կրասնոդար ֆուտբոլային ակումբը պատմության մեջ առաջին անգամ հռչակվել է Ռուսաստանի չեմպիոն։ Իսկ այդ քաղցկեղով տառապող տղամարդը երեխայի պես ի սրտե երջանկությունից թռչկոտում է։ Նա հիանալի մարդ է, բիզնեսմեն եւ ֆուտբոլային գործիչ, օրինակելի մարդ ապագա սերունդների համար։ Հուսանք, որ նա կհաղթի այդ չարաբաստիկ հիվանդությանը։ Սիրեք ֆուտբոլը, խաղացեք ֆուտբոլ եւ ապրեք ֆուտբոլով։ Եւ հավատացեք, ֆուտբոլի հետ դուք երբեք չեք լինի միայնակ։